Կցանկանար արդյոք Արսեն Թորոսյանը ստանձնել ֆինանսների նախարարի պաշտոնը կառավարության իստում վարչապետը հումոր է արել։ Ալեն Սիմոնյան Սորոսի գրասենյակ սկանդալը խորանում է Լարիսա Մինասյանը, Արարատ Միրզոյանին խնդրել է Սիմոնյանի հարցը քննել Էթիկայի հանձնաժողովում։ Պատգամավոր Հայկ Սարգսյանին հրավիրել են կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, առիթը Սպիտակ շորժայում հայտնի փարթին է։ Երևանում տեղի է ունեցել Ամուսարի պահապանների մեծ ակցիան, ջերմուկցիները մեքենաներով հասել են Երևան և քայլերթով շարժվել Հանրապետության հրապարակ։ Կենսաբանական գիտությունների թեկնածուն ծաղրում է շրջակա միջավայրի նախարարի կես կիլոգրամից թեթև ձուկ չգնելու հորդորը ու մյուս որոշումները։ Տոմսկից Օմսկ թռչելիս կոմայի մեջ է ընկել սկանդալային պատմություններով հայտնի ռուս ընդդիմադիր Նավալնին, նրա կողմնակիցները դիտավորյալ թունավորում են կասկածում։ Հեռուստաաշտարակի հարևան զորակում գտնված աղջկան խեղդամահանելու համար կասկածյալ է, Իրանի քաղաքացի է, ըստ երևույթին արդեն հասցրել է փախչել։ Դպրոցների վերաբացումից ծնողները ուրախացել են դիմակների պարտադրանքից տխրել, իսկ նախարարը պատկերացնում է արդյոք ինչպես են երեխաները մի քանի ժամ նստելու դիմակով, հարցնում են նրանք։ Այս ամենի մասին այժմ ավելի մանրամասն։ Հայաստանում օգոստոսի 20-ի դրությամբ մահացել է 1087 կորոնավարակագիր, 3 մահացել է 5 մարդ, որոնցից COVID-19 ունեցող 2-ը այլ հիվանդությունից։ Մեկօրում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 263 նոր դեպք, վարակվածների ընդհանուր թիվը հասել է 42319-ի։ Արցախում նոր կորոնավիրուսային վարակը հաստատվել է ևս 7 քաղաքացու մոտ, առեսօր COVID-19-ը հաստատվել է 268 մարդու մոտ, նրանցից 248-ը հաղթահարել է հիվանդությունը, փաստացի բուժում է ստանում 18 մարդ, 2-ի վիճակը գնահատվում է ծանր։ Նախորդ 2-3 շաբաթների իրավիճակները համեմատելով կարող ենք ասել, որ ունենք կորոնավիրուսային իրավիճակի կայունացում, կառավարության իստում ասել է առողջապահության նախարարը։ Ըստ Արսեն Թորոսյանի, կտրուկ անկումներ դժվար կարողանանք արձանագրել, սակայն սահմանափակումները պետք է մնան։ Վարչապետ Փաշինյանն էլ նկատել է, որ կայունություն ասածը հարաբերական է, որովհետև ցանկացած պահի կարող է փոխվել ու դառնալ անկայունություն։ Մենք ընդհանուր առմամբ եւ հանրությունը ավելորդ ոգևորությամբ ենք արձագանքում թվերի նախընթաց հանգմանը։ Իհարկե մեր թվերը ավելի քան կրկնակի միջին օրական թվերը հուլիսի հետ համատած նվազել են, բայց եթե մենք ճիշտ չարձագանքենք իրավիճակին, մենք արագ կվերադառնանք էլի հուլիսյան իրավիճակին։ Նույնիսկ Նիկոլ Փաշինյանը Ասիական զարգացման բանկից կորոնավիրուսի դեմ պայքարի համար 2 միլիոն դոլարի դրամաշնորհի հարցով զեկուցելու համար խոսքը սխալմամ փոխանցեց ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանին առողջապահության նախարարի փոխարեն։ Իր սխալը վարչապետը ուղեց հումորով։ Բայց կուզեիք, չէ՞, ֆինանսների նախարարն էիք, առողջապահության նախարարության մի քիչ շատ փող տայիք։ Երրորդ անգամ որ շփոթվեք, դե մի բան անենք արդեն։ Հերթական պաշտոնակությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Ռաֆայել Ավետիսյանը ազատվել է քաղաքաշինության կոմիտեի նախագահի տեղակալի պաշտոնից։ Նախորդին Տավուշի մարզի Խաշթարակ համայնքում պապի կողմից դաժան ծեծի ենթարկված 2 երեխաներն էլ Երևանի Սուրբ Աստվածամայր բուժկենտրոնում են։ 4-ամյա փոքրիկը որոշ չափով գիտակցություն ունի արկա է գանգային արյունազեղում, իսկ 6-ամյա երեխայի վիճակը շարունակում է մնալ ծայրը հեղ ծանր։ Ունի համակցված վնասվածքներ, անգիտակից է, նրա կյանքին վտանգ է սպառնում։ Նույն հիվանդանոց Երևանի իրենց տան 2-րդ հարկի պատուհանից ցած ընկած 5-ամյա տղա է նախորդին տեղափոխվել, նրա վիճակը նույնպես ծանր է։ Ունի գանգաթաղի կոտրված, գլխուղեղի սալջարդ, թոքերի սալջարդ։ Վերակենդանացման բաժանմունքում է, բժիշկները վիճակը գնահատում են ծանր։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Գեղարքունիքում, Գագարին ավանում 4-ամյա տղան էլեկտրահարվել է ու մահացել, բժիշկների հերթապահումը նրան Հրազդան բուժկենտրոն է հասցրել արդեն մահացած վիճակում։ Հեռուստաաշտարակի հարևան զորակում խեղդամահ վիճակում 3 օր առաջ գտնված աղջկա ինքնությունը պարզվել է, նա Երևանի բնակիչ է, 26 տարեկան, մարմնի վրա հայտնաբերվել են բռնության հետքեր։ Սպանությունը կատարելու կասկածանքով որոնվում է Իրանի քաղաքացի 32-ամյա Համիդոեզա Սադեֆարադը, որը ժամանակավորապես բնակվել է Աչափնյակում, իսկ հիմա ամենայն հավանականությամբ արդեն անցել է հայ-իրանական սահմանը։
Ռուսաստան մեկնել ցանկացողները շարունակում են բողոքել կառավարության դիմաց, պահանջելով ու խնդրելով պայմանավորվել վրացական կողմի հետ մեկնելու թույլտվության համար։ Սրա վերջը երբ պետք է մեկը վերևից ինքը իջնի, այդ պարոն վարչապետը, որին ճանաչում եմ, պատասխանի մեր հարցերին։ Հաթա ձեր կողքին եմ լինելու, որտեղ է։ Ես այսօր 50,000 դրամ պետք է վճարեմ, որտեղից պետք է վճարեմ։ Ու մզալոգ դնեմ, որ վճարեմ։ Ու երեխաս անչապը։ Ում ժամանակն է, կարակ ասեք։ Քոչարանի ես ուստի չեմ ապրել ժամանակ։ Ապրել չեմ Քոչարանը։ Ինչ չրա Քոչարանին իմ աչքը։ Որտե՞ղ չի կարա գնալ Քոչարանը։ Ինչ պատասխանեք։ Քաղաքականություն չեն իրավ։ Ես իսկ մի րոպե է ձեր հարցին պատասխանեմ, այն ժամանակ։ Մարտիկի դա ապրում էին։ Քաղաքացին համոզված է, որ վարչապետը երկրով չի զբաղվում, դրա փոխարեն սոցցանցերում է շատ ակտիվ։ Ես հենց այն ժամանակ ներող կնեք ապրում եմ Ռուսաստանում, ես հələ Պուտինի աղջիկների դեմքը չգիտեմ ինչ ձևով։ Չէ, այդ պրեզիդենտի երեխաները, ինքը ֆեյքեր անում իրան հետ այդ աղջիկները։ Ինքը քի երկրով չի։ Քաղաքացիներից մեկն իր հետ բերել է Ռուսաստան մեկնելիս մահացած Վախթանգ Մելքումյանի նկարը, նա ավտոբուսով Ռուսաստան մեկնելու ճանապարհին է մահացել։ Նա էլ է մեր կողքին կանգնել ու պայքարել այս խնդրի համար, ասել է ակցիայի մասնակիցը։ Մենք այսօր հավաքվել ենք այստեղ, որպեսզի ընկեր Փաշինյանը դուրս գա մեր հետ խոսա, այս հարցը լուծենք։ Վրացական կողմը մեզ մարդու տեղ է պետք դնի։ Մենք ոչ ինչ որ անասուն ենք, որ ավտոբուսների մեջ գցեն տանեն նաբոյ։ Ոչ էլ ինչ որ ուրիշ մի բան։ Դեռ մենք խնդրում ենք, որ ընկեր Փաշինյանը դուրս գա, մեր հետ խոսա։ Այս մարդու կյանքը Սաղին խրատ բրիլի։ Քաղաքացին նշել է նաև, որ այս պահին արդեն մոտ 2200 ընտանիք է սպասում երկրից գնալուն, բայց այդ թիվը անընդհատ ավելանում է ու շատերը մտադիր են անվերադարձ մեկնել, քանի որ հիասթափված են կառավարությունից։ Հուլիսի 30-ին Բագրատաշենում կուտակված ռուսաստանաբնակ մեր հայրենակիցներն էլ դեռ չգիտեն, թե երբ են մեկնելու, նրանցից մեկը Նյուզեմին հայտնել է, որ մարդիկ հուսահատ վիճակում են, վաճառում են իրենց մեքենաները ընտանիքներին սննդով ապահովելու համար։ Ամեն վարկյան սպասում են Ռուսաստանի դեսպանատան զանգին, ռուսական կողմը դիմել է Վրաստանին, այժմ սպասում են թույլտվությանը։ Մեր մոտ ահավոր վիճակ է, ես արդեն 20-րդ օրն է այստեղ ենք։ Տեղ չունեն մարդիկ քնելու։ Սկանդալը ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի եւ Սորոսի գրասենյակի միջև ավելի է խորանում Սորոս Հայաստանի կառավարություն կապերի մասին ամենօրյա պնդումներին հակադարձելով, Սիմոնյանը հայտարարել էր, մեջբերում եմ Սորոսը, իր ահերը կամ որևիցե մեկը ում շունն են, որ Հայաստանում իշխանության վրա ազդեցություն ունենան։ Որպես Սորոսի գրասենյակ հայտնի բաց հասարակության հիմնադրամի ղեկավար Լարիսա Մինասյանն էլ դիմել է ազգային ժողովի նախագահին խնդրելով ձևավորել էթիկայի հանձնաժողով եւ քննարկել Ալեն Սիմոնյանի հարցը։ Տիկին Մինասյանը նշել է, որ լեգիտիմ ընտրված իշխող ուժը ունի ավելի պատվաբեր փաստարկներ իր կառավարմանը տիրապետելուն, քան Ջորջ Սորոսին վիրավորելն է։ Ի պատասխան Ալեն Սիմոնյանը իր Facebook-յան էջում գրել է. Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին ու նրա ընտրած իշխանությանը, մեծ տարերով գրեք դա ձեր գրասենյակի պատին ու մերվեք այդ մտքի հետ, սա Հայաստանն է եւ վերջ, գրել է նա։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի հետ կապված միջադեպը գրեթե 1 ամիս դեռ ուսումնասիրում է։ Նյուզ.am-ին հանձնաժողովի նախագահ Հայկուհի Հարությունյանը ասել է, թե իրենք 3 Հայկ Սարգսյանին հրավիրել են հանձնաժողով։ Մեկնաբանության համար ազգային ժողովի պատգամավորի հետ կապ հաստատել չի հաջողվել։ Հիշեցնենք, որ հուլիսի 26-ին տեսանյութ էր հրապարակվել, որտեղ Հայկ Սարգսյանը Սևանի Սպիտակ շորժա լողափում փարթի էր կազմակերպել։ Ըստ հրապարակ թերթի կայքի լողափը կապ ունի Հայկ Սարգսյանի հետ կամ հենց նրանը պատկանում։ Սեպտեմբերի 15-ից դպրոցների վերաբացման լուրը ուրախացրել է ծնողներին ու աշակերտներին մտահոգել դիմակի կրման պարտադրանքի պատճառով։ Նյուզ.am-ի հետ զրույցում Հեղինե Հարությունյանը ասել է, որ իր երկրորդ դասարանցի դստեր դեմքից դիմակը պարբերաբար ընկնելու է եւ նա այն նորից է դնելու, այս անգամ մանրներով հագեցած վիճակում։ Ծնողներ կան, որ ընդհանրապես դիմակի պատճառով երեխաներին չեն ուղարկելու դպրոց։ Նախարարը չի պատկերացնում, թե երկրորդ դասարանի երեխան ինչպես է դիմակ կրելու ու 45 րոպե բայց դասաժամի նստի, ասել են նրանք։ Սամանադրագետ Վահե Գրիգորյանն էլ ասել է, որ 16 տարեկանը չլրացած անձանց նկատմամբ չի կարող վարչական պատասխանատվություն սահմանվել և ընդհանրապես դիմակի պարտադիր կրման պահանջը հակաօրինական ու հակասահմանադրական է։
Շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանը Facebook-յան ուղիղ եթերում խոսելով Սևանա լճում ապօրինի ձկնորսության դեմ պայքարի մասին իրավագիտակից քաղաքացիներին կոչ է արել կես կիլոգրամից թեթև քաշով մանրաձուկ չգնել։ Եվ բոլոր այն ձկնորսները, ովքեր որ թեև ստորագրել են պայմանագրեր 0.5 կիլոգրամից ցածր մանրաձուկ չորսալու մասին, պարտավորություն ստանձնելու մասին, այնուամենայնիվ կախված իրենց այդ ուրկանների փոքր խտությունից, պայմանված այդ խտությունով մանրաձուկ կորսան կամ օբյեկտիվորեն պարզապես մանրաձուկը կհայտնվի այդ ուրկանների մեջ, ընդերքի է բնապահպանության տեսչության մեր գործընկերները, ուրեմն արձանագրելու են այդ դեպքը եւ ողջ ձկնապաշարը, որը որ որսած կլինեն մանրաձկան տեսքով մեր ձկնորսները, ենթակա լինելու արգրավման։ Նորանշանակ նախարարը հայտնել է, որ իրենք թույլատրել են մինչև 200 տոննա արդյունագործական ձկնորսության քանակ։ Պայմանագրեր են կնքել առայժմ 150 տոննայի համար։ Ապօրինի ձկնորսությունը էլ չեն հանդուրժելու։ Կանաչ ապագա բնապահպանական շարժման ղեկավար կենսաբանական գիտությունների թեկնածու Վահագն Վարագյանն էլ հակադարձել է նախարարին։ Պատկերացնում եք, այդ ձուկը հայտնվելու է վերավաճառողների մոտ, որոնք կոպեկներ են աշխատում։ Փոխարենը ձուկը գլխից բռնեն, այսինքն ավազանում արգելեն ձկնորսությունը, ես, դուք, մեկ ուրիշը պետք է գնանք շուկայում այդ խեղճ ու կրակ մարդկանց ասենք, թե ինչի ես 500 գրամից պակաս վաճառում։ Սա հասարակությանը նորից ճեղքելու, սև ու սպիտակի բաժանելու գործընթացի է տանում։ Իրենց անկարողությունից դրդված ամեն ինչ բարդում են հասարակության վրա, ասել է Վարագյանը։ Սասնածռերի գործով անբաստանյալ Պավլիկ Մանուկյանը սուր ինֆարկտ է տարել, որի հետևանքով թոքերի ու երիկամների հետ խնդիր է առաջացել։ Նախորդին այդ պատճառով բացակայում էր նիստից, փաստաբանն ասել է, որ նրա վիճակը կայուն ծանր է, գիտակցությունը տեղն է, գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Ի պաշտպանություն ամուսարի ջերմուկցիներն ու հարակից համայնքների բնակիչները հերթական ավտոերթն են նախաձեռնել դեպի Երևան, նրանք ժամը 16-ին հավաքվել են Օպերայի հարակից տարածքում։ Երևան հասած ավտոերթի մասնակիցները միացել են Ազատության հրապարակում հավաքված բնապահպաններին, ակցիայի մասնակիցները քայլերթով գնացել են Հանրապետության հրապարակ։ Նրանք իրենց հետ ունեին պաստառներ, ամուսար ասելիս ծնկներ զդողում են Հայաստանի կառավարություն, ամուսարի շմագը ուժը կորցրած պիտի ճանաչեն գրություններով։ Ամուսարի պահապանները հայտարարել են, որ այսպիսով սկիզբ են դնում խաղաղ անհնազանդությունների մեծ շղթայի։ Ռուսաստանցի արմատական ընդդիմադիր կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամի ղեկավար Ալեքսեյ Նավալնիին միացված է արհեստական շնչառության սարք։ Նրա վիճակը կայուն ծանր է, ինքնաթիռը, որում գտնվել է Նավալնին, արտակարգ վայրեջք է կատարել Օմսկում, երբ նրա վիճակը վատացել է։ Տոմսկից թռիչքից առաջ Նավալնին միայն թե է խմել օդանավակայանի սրճարանում։ Հիմնադրամի մամուլի խոսնակը ենթադրում է, որ սկանդալային վարքով հայտնի գործչին թունավորել են։ Նոր տեսակի հարվածային անոթաչու թռչող սարքի մասին է հանրությանը տեղեկացրել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը, հայկական ռազմաարդյունաբերության հերթական ձեռքբերումը Facebook-ում գրել է նա։ Մյուզեումի ընթերցողներից մեկն էլ տրամադրել է տեսանյութ, թե ինչպես են ոստիկանները անչափահաս տղային բերման ենթարկում դիմակ չգրելու համար։ 3:21-ի սահմաններում ոստիկանները անխղճաբար ծեծի էին ենթարկում մի տղայի ընդամենը դիմակ չգրելու համար։ 4-5 բերետավորներ այդ խղճ ու անպաշտպան հայ քաղաքացուն ստորացրին քաղաքացիների ներկայությամբ, գրել է ընթերցողը։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ ավելացել է ու կազմել 484 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 573, բրիտանական ֆունտինը 636, ռուսական ռուբլունը 6.56 լումա։ Օգոստոսի 21-ին Հայաստանի հյուսիսային մարզերում երեկոյան ժամերին սպասվում են կարճատև անձրևներ եւ ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է կարկոտ, օդի ջերմաստիճանը կշարունակի փոքրինչ բարձրանալ։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 19-21, վաղը ցերեկը 34-36 աստիճան տաքություն։